եթերում ենք։ Սիրելի հայրենակիցներ, երեք տեղի ունեցավ մեր անտիսաշիկ մեկ գործողությունը, եւ որից հետո ոստիկանությունը հայտարարություն տարածեց, եւ իմ դեմքից կարծում եմ կռահում եք, որ ես չափազանց վախեցած եմ ոստիկանության այդ հայտարարությունից։ Այսօր մենք անում ենք անտիսաշիկ երկու գործողությունը՝ ի պաշտպանություն Վարդգես Գասպարիի եւ ի պատասխան Արփի Դավոյանի բնակարանի մոտ, այսպես ասած, գլխատված ձիտիկ դնելու։ Ողջույններ Սասիկ Սարգսյանի։ Հակվեցների։ Сердечный привет от Зимзимова. Кайлара, мержи, Сержи. Айо. Стикер не ли добра куда? Սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ մենք իրականացրինք անտիսաշիկ երկու գործողությունը, հակելով հերթական արագաչափերի տեսախցիկները եւ արժանանալով վարորդների բուրըն քաջալերանքներին։ Եվ այսօրվա մեր ակցիան նվիրված էր հետեւյալին՝ Վարդգես Գասպարեի դեմ տեղի ունեցած բռնությանը, եւ ինչպես նաեւ մեր ակտիվիստ Արփի Դավոյանի բնակարանի մուտքի մոտ այդ էժան արարքին։ Իհարկե մենք դրանի պատասխան եւս մի գործողություն ենք անելու եւ կծած սնիկերս ենք դնելու Էդուարդ Շարմազանովենց տան մուտքի դիմաց։ Հիշեցնեմ, ապրիլի 13-ին ժամը 18:30-ին հանդիպում ենք Ազատության հրապարակում։ Թռուցիկ մի հատ դու։ Քիչ առաջ մենք քայլեցինք, հատեցինք Երևան քաղաքը,
արժանանալով Սևան քաղաքը, արժանանալով սևանցիների բուրըն հայհոյանքներին, ահա այս պատկերի պատճառով։ Քայլ արա, մերժիր Սերժին, ժողովուրդ, ապրիլի 13-ին, 18:30-ին Երևանի ազատության հրապարակում ենք հանդիպում։ Հա՞։ Չէ։ Միա արփի։ Ցիտը բերել ես հետը։ Ուզում եի բերեմ ցիտը։ Ահա արփի Դավոյանից բնականի դիմաց։ Ընդ որ այսօր երեկոյան ծտի խաշլամա ենք ուտելու սիրելի հայրենակիցներ։ Բայց ճնճղուկը մեղչուն էր էլի։ Պետք չէ։ Այո, մենք դեմ ենք ճնճղուկներին։ Եվ ի պատասխան այդ ակցիայի մենք նոր փակեցինք հերթական Սաշիկի կամերան, եւ այսօր երեկոյան կամ գիշերը գուցե մի քանի ժամի գծած սնիկերս ենք դնելու Էդվարդ Շարմազանովի բնակարանի մուտքի մոտ։ Ողջույն, ողջույն։ Ասում եմ, դի գնանք էլ։ Լենա, հայ ջան, մի քիչ առաջ գնա։ Ասում եմ, մարդ որ մի գործան էի չեն կանել, ինչ որ դուք եք անում։ Մենք կանխատեսելի չենք։ Ուրեմն որևէ գործողություն չի մնալու առանց պատասխանի։ Իշխանության կողմից, ոստիկանության կողմից ապօրինի որևէ հետապնդում ակտիվիստների նկատմամբ չի մնալու առանց պատասխանի։ Ես ուզում եմ սա հստակ լինի, բայց այդ պատասխանը չի լինելու այնպիսին, ինչպիսին ոմանք պատկերացնում են, դա լինելու է խաղաղ ոչ բռնի քաղաքացիական անհնազանդության տրամաբանության մեջ, բայց ցանկացած գործողություն արժանանալու է հակագործողության։ Էնպես որ մտածեք ձեր հաջորդ գործողությունից առաջ, որովհետև մենք գալիս ենք ազատության հրապարակում մերժելու Սերժին, մերժելու Սերժի երրորդ ժամկետը։ Արագաչափի համար մարդը հետապնդեք, արագաչափը փակենք, հեշթեգերը նկարելու համար ոստիկանություն կտանեք, ոստիկանության դիմաց կներկենք։ Այսօր ընտրեք քաղաքապետանի պաշտոնյաներին էլ ենք այսպես միջնորդ հարված ուղերձվել, մեկը կջնջեք, երկուսը կնկարենք։ Այսօր զբաղվեք ձեր գործը, ձեր անմիջական գործը։ Իդեպ ես ուզում եմ հստակ արձանագրենք, թե ինչով է, ինչից է սկսել այս ամենը։ Քաղաքացի Անուշ Լալայանը այսպես մի տեսախցիկ էր, արագաչափ տեսախցիկ էր փակել որպես ակցիա, եւ հաջորդ օրը հա ընդ որում այդ նկարը տեղադրելով իր Facebook-յան իր էջում, տեսանյութը, հա, եւ հաջորդ օրը 5-6 ոստիկաններով շրջափակել էին նրանց բնակարանը, շրջափակել էին նրանց աշխատանք։ Շրջափակել էին նրանց աշխատանքի, նրա աշխատանքի վայրը, եւ այդպես շարունակ, եւ մենք ի պաշտպանություն Անուշի այս գործողությունը ձեռնարկեցինք։ Երեք եղավ ոստիկանության այդ վախենալու հայտարարությունը, որը մի իսկական խուճապ առաջացրեց մեր ճամբարի ռեժիմում, մեր ճամբարի ռեժիմը խուճապի մեջ էր։ Մեծ մասը լքեցին ճամբարը։ Այո, մեծ մասը երեկոյան խուճապահար փախան ճամբարից, եւ վերջին պատարիկները մի կեր բռնությամբ ինձ հաջողվել է պահել քայլարշավի մեջ, եւ մենք ահա այսպես ահաբեկված քայլում ենք դեպի Երևանի ազատության հրապարակ։ Ես էլ հասնեմ։
որ մի գործ անում է։ Մի քիչ Դավիթ ջան։ Մարդ մի գործ անում։ Ես մեքենա որի վրա բարձրացա, դե ահա կին բաց է ես։ Սերգեյ ապրեսը, փիլայքանով ապրեսը։ Մոնե դոն մի քիչ եթե չի մոնե դոն կանքս։ Ա որոշեն։ Որոշեն, բայց տեսանք է։ Դուք եք բաշու բարև ենք ձեր ասմակշի աղբեր, ես եմ հարջ։ Ազատություն թե առաջին։ Հիմա մենք կընդհատենք ուղիղ եթերը, քայլում ենք եւ մեր մեկտեղ ուղղաչքերի մեջ հույսի արեգակ է փայլում։